երրորդ տեղը գրավեց, ապա Եվրոպայի չեմպիոնը։ Բարի ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Սպորտ Գիլոյանի հետ հաղորդաշարի երթական թողարկումն է, այսօր հյուրս վետերան մարզիկների միության նախագահ Արսեն Բադալյանն է, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Թեման պարզ է, չէ, ինչ էլ ուզենք, ինչի մասին էլ ուզենք խոսել, միևնույնն է, առաջնայինը այսօրվա այս այրենական պատերազմն է, ճակատագրական բախտորոշ պատերազմը մեզ համար, Եվ ինձ շատ հետաքրքիր է, ինչ գործի է լցված վետերան մարզիկների միությունը, որովհետև բազմաթիվ մարզիկներ, ինչքան էլ վաղուց արդեն թողել են սպորտը, միևնույն է, ֆիզիկապես պատրաստված են, մարտնչել գիտեն, եւ իրենք պատրաստ են այս ամենին ներգրավվել։ Դե, հենց ասեմ, ունենք թե առաջնագծում մարզիկներ, գիտեք, թե կապերի մեջ ենք դրսի մեր հայերի, թե ոչ հայերի լիմբիշների մեջ, որոնք որոշ չափով էլ աջակցություն են ծաբերում, էլ օգնություն են ուղարկում, թե գումարով, թե ինչ-որ ապրանքային, հա, կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ, ամեն ինչը մարամ ասել, որտեղ բոլորս էլ այսօր պարտավոր ենք, պարտական ենք, անենք ամեն ինչ, ամեն մեկը իր ուժերի ներածի։ Ուժերի, այո, չափով։ Դուք իսկապես բազմաթիվ այլազգի ընկերներ ունեք, երկար ժամանակ ապրել եք Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայում։ Ինձ շատ հետաքրքիր է այդ այլազգիների վերաբերմունքը։ Ինչպես են ընդունում այս ամենը։ Ինչ է նրանց համար այս կռիվը։ Սենց ասեմ, հա, աշխատում եմ ոնց որ այդ հարաբերությունների մեջ չդնել այդ հարթակի վրա, որտեվ բոլորն էլ անհանգիստ են, բոլորն էլ զանգում են, օրը մի քանի անգամ հարցնելով ոնց է, ինչ է վիճակը, բայց որ ոչ քաղաքական ֆոնի վրա, այլ ավելի շատ ընկերական, հա, ինչ է կատարվում, լավ է, այնտեղ ոնց է, ինչ է, հա, էմոցիայի տակ կարող է, ասենք, հակառակ կողմի վրա ինչ-որ արտահայտություններ արվի, չեմ խորանում, չեմ ուզում դել եմ ասում, դնեմ այդ մարամասել այդ թեմաները, որտեվ դրսի ապրող ժողովուրդը մի քիչ ուրիշ ձև են, թե հայ ունեն ընկերներ, թե այլ ազգեր, թե թշնամիներից, դրա համար, որ չէ, պրոստը չեմ ուզում, զուտ չխորացնեմ, որտեվ էմոցիաների վրա կարող է, Պարոն Բադալյան, այնուամենայնիվ շատ կարևոր է նաև ինֆորմացիոն պատերազմը։ Մենք պիտի կարողանանք մեր ծանոթներին, մտերիմներին, ընկերներին, այլազգիների մասին է խոսքը բացատրել, հասցնել նրանց, որ մենք ագրեսոր չենք եղել երբեք։ Մենք ընդամենը գոյության կռիվ ենք վարում, մենք պատերազմում ենք ապրելու համար։ Մեր նախնիները հազարավոր տարիներ ապրել են այդ տեղանքում, այդ տարածքում։ Արցախը միշտ էլ հայկական է եղել եւ գիտեք շատերը չհասկանալով երբեմն անընդհատ հավասարության նշան են դնում եւ շատ տարօրինակ է միջազգային կազմակերպությունների այսպիսի պահվածքը երբ որ անընդհատ կոչերի մեջ հավասարություն մի հարվածեք զինադադարը մի խախտեք ես ապշում եմ երբեմն միթե չեն հասկանում որ ասենք մեզ զինադադարը խախտել պետք չէ միթե չեն հասկանում, որ մեզ հարցակվել պետք չէ, մենք ընդամենը ապրում ենք մեր հողերի վրա, միթե Ալիևի այդքան ռազմատենչ արտահայտությունները բավական չեն, որ հասկանան, որ այդ մարդիկ եկել են, հարցակվել են, ուզում են գրավել, հիմա էլ զինադադար չեն ուզում, շարունակում են, սրա համար յուրաքանչյուրս անելիք ունենք։ Գիտեք, սենց ասեմ, պատմությունը վաղուց գրված է, պատմությունը խելացի մարդկանց համար, իհարկե ամեն ինչը բացատրում ես, փաստեր ես բերում, բայց սենց ասեմ, դեբիլին ինչքան ուզում ես բացատրի, պատմի, ցույց տուր, ապացուցի, մեկը բան չի փոխվում, խելացին ամենա էլեմենտար բաներն էլ արդեն պարզա, որ ինքը իրա մեջ հասկանա, իրա մեջ եզրակացնի, որը որից հետո է, ամբողջ աշխարհին պարզա, որ մեզ ընդհանրապես ոչ հարցակվել է պետք, ոչ ինչ-որ ագրեսիա ցույց տալ է պետք, մենք մեր հողերը վերցրել ենք, մենք մեր հողերի վրա ենք, մնացածը եթե մենք պետք է նստենք, բացատրենք,
որ սպիտակը սպիտակ է, սևը սև, այդ ժամանակը չկա ինձ թվում այսօր։ Սենց ասեմ, այսօր հպարտությունը, որ թիկունքը, թե սփյուռքը, հա, նույն ինֆորմացիոն է դաշտը, իմ ընկերների դաշը, Facebook-ում կան հիմնական աղջիկներ են, որը հպարտություն են, որ հենց են այդ ամեն ինչը ճիշտ վարում, ճիշտ անում, որ պրոստը հիանալու բան։ Ընդհանրապես ցանկացած պատերազմ միայն ճակատով չէ, ցանկացած պատերազմում վճռորոշ է նաև ամուր թիկունքը։ Ինչ վիճակ է ըստ քեզ հիմա մեզ մոտ թիկունքում, և ձեր կազմակերպությունը, դու ինքդ ինչ ես անում, որ այդ թիկունքը ավելի ուժեղանա։ Դե գիտեք, թե արդեն ասեցիք, որ դուրսը երկար ժամանակ ապրել եմ, գալի ասել ապրումել եմ երկու, ասենք, Ռուսաստան, Հայաստան, կապերը շատ են, օգնությունը շատ է, ստեղելա շատ բաներ արվում, թե քաղաքի մեջ, թե քաղաքից դուրս, թե ընդհանուր հանրապետությունում, թե դրսի հետ կապերը, կան խնդիրներ ճանապարհի հետ կապված, հիմա մի քիչ ավելի թեթևացել, ավելի հեշտացել է, բայց սկզբի օրերին շատ ավելի դժվար էր, օգնությունը չէր հասնում, եւ այլ եւ այլ։ Չէի ուզենամ արամ ասել, որտեվ դա ռազմական գաղտնիք է, թե թեկուզը տենց, բայց դաժե մեր վետերան մարզիկների միությունից կան տղեկ, որ առաջնագծում են, ես կամավոր գրված դեռ սպասում եմ, ցավոք։ Ռուսաստանի դաշտության քաղաքացի եք դրա համար։ Ուծարայս չեմ։ Հա, ուծարայս։ Ուծարայս չեմ, այո։ Ռուսաստան ապրած։ Հասկանալի է, բայց մենք շատերին գիտենք, արտասահմանից եկած, կռված, ցավոք նահատակված հերոսի կոչում նույնիսկ ստացած, օրինակ Արմենի ազգանունը հիմա չեմ հիշում, Գնյազյան, Գնյազյան Արմեն, այո, Իսպանիայից, մենք էլ շատ մտերիմ էինք, շատ կարգի մարդ եկավ ու արյունը խառնեց հայրենի հողին։ Գիտեմ, ու այդ հարցերով էլ ինքը օգնել զբաղվել, որտեվ եւս մեկ Արմենը, Սուսանյան Արմենը, որը Գնյազյան Արմենի հետ իրար կողք տներով, կողքի տներն են ապրում Լորետում, ինքը ստեղ էր ու ամեն ինչ ինքն էր կազմակերպել, մենք էլ ինչով կարող օգնում էինք։ Շատ լավ, տրամադրությունը ապագայի հանդեպ ինչպիսին է, և ինչ տեսակետ ունես, ինչպես է շարունակվելու, ինչպես է ավարտվելու։ Ինչպես է ավարտվելու, Աստված գիտի, բայց որ բայց մեր հաղթանակով վստահ եմ, որ լավ է լինելու, իհարկե։ Դրա համար այսօր մենք, մեր հպարտությունը էս է, մեր հայկական զինված ուժերն են, ասեմ, որ էս էլ է մի օգնության ձև, որը այսօր ամենամեծ պլատֆորման է Հայաստանում, հա, բանակի հետ կապված, որը էլի ընկերներով ամեն ինչ անում են, աջակցում են, թե բանակին, թե թիկունքին, ամեն ձև։ Այսօր, ասենց ասեմ, մենք ունենք հպարտության լիքը կետեր, լիքը բաներ, բայց ամենակարևորը իմ համար այսօր, որ ես ասում եմ, թե հայ զինվորն է, որը դարել է արդեն սիմվոլ։ Ես չգիտեմ, կա աշխարհում երկրորդ բանակը, որին այդքան ժողովուրդը այդքան սիրի, ինչքան մենք ենք մեր բանակը սիրում։ Դե, ասենց ասեմ, մենք այդքան սիրում ենք, որովհետև մենք տեսնում ենք բանակը ինչի համար ու ժողովրդի համար։ Այդ երիտասարդ տղաները, այդ սերունդը, որը, ասենց ասեմ, իրանց ինչ-որ անհատականության, հա, ներքին ուժի հաշվին, այսօր ԱԱԳ-ին քաղաքական պլաններ որոշ երկրների հետ կապված, իրանք են որոշում, չի գալի չխոնարվել, չհասկանալ, չընդունել ու այդքան չսիրել, ոնց որ դուք եք ասում, հայ ազգի նման, ոնց որ զինվորին սիրել, հարգել, պաշտել, ինձ թվում է այդ մինիմումն է, որը մենք կարող ենք անել։ Ցավոք այսօր չզրուցեցինք ձեր կազմակերպության ու ծրագրերի մասին, Աստված որ մոտ ապագայում այս ամենը ավարտվի, այս մղձավանջից դուրս գանք, տոնենք մեր հաղթանակը, պատմական հաղթանակը, և հետո կանրադառնանք ու կտեսնենք, թե վետերան մարզիկներն ինչ են ուզում անել ապագայում, որովհետև եթե պատերազմը ավարտվում է, հետո էլ պիտի պատերազմի ավարտից հետո հետևանքների վերացման մասին մտածել, քաղաքաշինություն է պետք, սպորտաշինություն է պետք, դուք դեր
շատ դեր կունենա կանելու, այնպես որ մենք դրա մասին խոսենք ու դրան դեր կանրադառնանք։ Կարծում եմ այսօր բոլոր թե հասարակական կազմակերպությունները, թե պետական, թե ամբողջ ազգը մի ծրագիր ունի հաղթելու։ Ուրեմն հաղթելու ենք, կհանդիպենք։ Երորդ ձևը գրավեց, ապա Եվրոպայի չեն, ապա